Մարտի 27-ի առավոտը բարի չէր Գյումրիի ընդդիմադիր թեկնածուների համար։ Իրավապահները գործի էին անցել։ Նախ այցելել են Մայր Հայաստան դաշինքի, ապա մեր քաղաքը դաշինքների գրասենյակներ խուզարկել ու գործողություններն ընդլայնել։ Առավոտյան ժամը 8-ից 8:30-ի հատվածում է սկսվել իրավապահների աշխատանքը։ Նախ խուզարկել են Մայր Հայաստան դաշինքի կազմակերպչական հարցերով զբաղվող Արա Ոսկանյանի տունը, ապա տեղափոխվել են նախընտրական շտաբ։ Դաշինքի անդամներից Էմմա Գրիգորյանին հակակոռուպցիոն կոմիտե էին տարել ու թույլ չէին տվել հանդիպել փաստաբան Հովհաննես Խուդոյանի հետ։ Մենք սա համարում ենք կոնկրետ քաղաքական հետապնդում եւ խոչընդոտում հատկապես այսօրվա մեր հանրահավաքից առաջ եւ գյումրեցիներին ես խնդրեի եւ կոչ կանեի իրենց պատասխանը ուղղակի ամեն ինչին տալ ներկա գտնվելով մեր հանրահավաքին։ Մայր Հայաստանը Գյումրու ընտրություններին մասնակցող ընդդիմադիր ուժի դեմ իրավապահների գործողությունը իշխանության հարձակում է որակում։ Հիմնականում գնացել են մեր շտաբի պետի բնակարան, մեր համակիրների բնակարաններ, նաև ասեմ, որ շտաբում են փորձում այսպես խժդժություններ առաջացնել, խոչընդոտել մեր աշխատանքներին, բայց մեզ բոլորովին դա չի կանգնեցնելու մեր բռնած գործից, մենք բերելու ենք իրական փոփոխությունը։ Իրավապահների թիրախում Մայր Հայաստան դաշինքը չէր միայն, հաջորդ նշանակետը մեր քաղաքը դաշինքն էր։ Այստեղ են խուզարկել նախընտրական շտաբերն ու քաղաքապետի թեկնածուի Մարտուն Գրիգորյանի հորն ու որդուն են ձերբակալել։ Մեր առաջի անգամը չէ, մենք գիտենք երբ, որ դոզայի տակ մեր տված որ ճնշման տակ ինչ կարող է լինել։ Մեզ համար սա նորմալ է, ուղղակի այսօր էլի մի հատ հզոր խոշոր հանդիպում ունեի քարոզարշավի շրջանակներում, այսպես խանգարեցին, հիմա չգիտեմ որ մեկը անեմ էլի, ես իմ հարազատների նայեմ թե ինչ։ Փաստաբան Արսեն Բաբայանը տեղի ունեցածի մասին մանրամասներ է ներկայացնում։ Հիշեցնում է, հինգշաբթի առավոտյան հակակոռուպցիոն կոմիտեն ձայնագրություն էր տարածել, ապա հաղորդագրություն, թե կոմիտեում նախաձեռնվել են քրեական վարույթներ, ընտրակաշառք տալու, ստանալու, նաև ընտրության ժամանակ բարեգործության արգելքը խախտելու առերևույթ հանցագործությունների վերաբերյալ։ Խոսքն այս գաղտնալսման մասին է։ Շեմ փող կֆեռա, բայց սուր մասին հեչ մարդ չիմանա էլի, գոգիր։ Ամբես մարդունի սոր խոսքի ենով 100% գիտես որա եշտակ կնդրե։ Հետո կշկարեմ, ամբես չոր։ Մինայ, հետուս մերդ, հերդ, գոգիր, ժամար գիտես իշխեսպես եմ, ով փող տվա վիրանը կնդրե, դեպպես է։ Արսեն Բաբայանը նկատում է, որ և տեսագրությունում և տարածված հաղորդագրությունում Մարտուն Գրիգորյանի վերաբերյալ ոչինչ չկա։ Գործը վերաբերվում է ենթադրյալ ինչ-որ նախընտրական քարոզչության ընթացքում, ինչ-որ խոստումներ տալուն, ինչ-որ ընտրակաշառքներ բաժանելու, այսինքն որոշումներից հստակ չի, թե կոնկրետ ինչ փաստական հանգամանքին է վերաբերում, հա, ընդհանուր ձևակերպումներ են, դրա վերաբերյալ երկուսն էլ այս բային մեղադրյալի կարգավիճակ ունեն, եւ նրանց նկատմամբ 24 ժամյա ռեժիմով ձերբակալման որոշում է կայացվել։ Իմ հզոր համայնք կուսակցության քաղաքապետի թեկնածու առաջադրված Ռուբեն Մխիթարյանը շտապել է մրցակցի Մարտուն Գրիգորյանի տուն աջակցության համար։ Ասում է, թե զարմանալի ոչինչ չկա, 7 տարի այս միջավայրում ենք ապրում։ Հող են նախապատրաստում այսօրվա իրենց թեկնածուի դեբատներում այլ օրակարգերից խոսալու համար, ոչ մի ավել բան։ Իհարկե սա ծիծաղելի է, իհարկե շատ ափսոս է, որ ժողովրդավարության բաստիոնում նման բաներ են տեղի ունենում։ Արձագանքներն արդեն Երևանից են հնչում։ Ազգային ժողովում իշխանավորները Գյումրիում տեղի ունեցածն են քննարկում։ ԿՊԱ-ականները Փաշինյանի չորեքշաբթիի հայտարարություններից հետո իրենց գնահատականներում ավելի անկաշկանդ են։ Քաղաքական գնահատականն է նա, որ դա ճնշում է ընտրակաշառքի դեմ։ Եթե իրանք համարում են, որ դա ճնշում է նաև իրենց դեմ, դա իրանց խնդիրն է։ Դիմադիր թեկնածուների նկատմամբ տերոր չի սկսվել, ուղղակի որոշ արկածախնդիրներ դեռ մտածում են, որ կարող են ընտրակաշառքի մի կապ փայտի, հայոյախառն խոսույթի, սպառնալիքների եղանակով ազդել քաղաքացու ուրեմն որոշման վրա։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն էլ ռեպրեսիաներ է որակում կատարվածը, որն իր խոսքով բնորոշ է Փաշինյանին ու ՔՊԻ-ին։ Ձերբակալման այսպես կոչված շիբինի գործ ու փողոցներ բարեկարգելը դիտարկում են իբրև կաշառք, բայց ընդդիմության խոսքով նույնն արել է ՔՊԻ թեկնածու Սարիկ Մինասյանը։ Հենց այստեղից է, որ տրամաբանական հարց է առաջանում։ Ուզում եմ ֆիքսենք, որ դեմոկրատիան երկում ինչ են երկում, չգիտեմ, այս պահին պատիվ ունեմ խմբակցության երկու падգամավորների նկատմամբ, բառացիորեն այս պահին իրականացվում է ռեպրեսիա, դահլիճում
Տարոն Մարգարյանի անձեռմխելիության հետևից են եկել, Մարտուն Գրիգորյանի հորը եւ որդուն փորձում են ձերբակալել։ Սիրելի գյումրեցիներ, Կիրակի օրը մարտի 30-ին գնացեք եւ քվեարկեք ձեր խղճի թելադրանքով, ձեր մտքի թելադրանքով, վերջացրեք Գյումրիուց այն մղձավանջը, որը սկսել է Գյումրիում։ Ոչ թե մեր սարիկը, ձեր սարիկը ԿՊ-ի սարիկ լինելուց առաջ էլի մի քանիսի սարիկ ա եղել։ Եվ վերջում իրավապահների այս գործողությունները տեղի են ունենում Գյումրիի քաղաքապետի արտահերթ ընտրությունների նախընտրական քարոզարշավի նախավերջին օրը։ Հակակոռուպցիոն կոմիտեն դեռևս չի տեղեկացնում, թե քանի հոգու են բերման ենթարկել եւ ում են պատրաստվում մեղադրանք ներկայացնել։ Նանե Հայրապետյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։